մենք նաև պետք է նկարահանենք ֆիլմեր ու ի վերջո զբաղվենք այն գործով, որը որ մեզ շատերը հորդորում են, որ տղեր եկեք ձեր գործով զբաղվեք, ձեր գործը դա չի եւ այլն եւ այլն, բայց մենք փորձելու ենք մաքսիմալ ինչքան հնարավոր է օգտակար լինել այն ծրագրերին, ինչը որ մեր առջև դրվել է ու փորձելու ենք այդ նպատակներին մաքսիմալ կերպով հասնել։ Սա ուղղակի շատ կարևոր բան է, որ կուզենայի արձանագրել։ Երկրորդը, որն է մեր նպատակը, գլխավոր նպատակներից մեկը։ Հայկական կինոժառանգությունը այս պահին գտնվում է շատ վատ վիճակում, հա՞, ժապավենների առումով, թե նրա տեխնիկական, թե նրա բազային առումով։ Մենք առաջարկում ենք օր առաջ ստեղծել անկախ ֆոնդ, որտեղ կլինի դրամահավաք, այսինքն սփյուռքը հայերը, թե տեղաբնակ հայերը եւ այլն կհավաքեն գումար, դուք կներկայացնեք, ասենք ազգային կինոկենտրոնին կամ ղեկավարությանը, քանի ֆիլմ է, այսպես շատ պարզ պրիմից, թղթի երկիրը, փչանում է 50 ֆիլմ, քանի ինչքան գումար անհրաժեշտ է 50 ֆիլմը փրկելու համար, 50 միլիոն ենթադրենք, ուրեմն մենք պետք է այդ 50 միլիոնը ամբողջ ժողովրդի հետ միասին հավաքենք, բայց այստեղ մի բայց կա, քանի որ հայկական կինոմտնոլորտը այն կարգավիճակում չի, այն որ է 50 միլիոնը պետք է ծառայի ժապավենների փրկությանը, ուրեմն եթե այս 50 միլիոնից հանկարծ 1 դոլար անհետացավ, ես այդ 1 դոլարի համար գնալեմ վարչապետ Նիկոլ Փաշինյանի առանձնատան դիմաց ու ասեմ, պարոն Փաշինյան, այս 1 դոլարը կերա, ու այս 1 դոլարը պետք է դառնա մի հատ մեծ պրոբլեմ, որովհետև հենց այսպիսի 1 դոլարների պատճառով հայկական ֆիլմերը այս պահին գտնվում են վիճակում, ինչ որ մենք գիտենք։ Անկախ ֆոնդը ստեղծվելու, այդ անկախ ֆոնդը չի կառավարելու ոչ մի հայ կինոգործիչ, այդ ֆոնդը թող կառավարի մի հատ նեյտրալ մարդ, որ անգամ կինոյի հետ կապել չունի, լինի ազնվագույն սրտացավ հայրենասեր մարդ, կարող է լինել նաև քաղաքական գործիչ, սա այդ ֆոնդի մասով։ Եթե ինչ-որ բան ես հայկեն, ասա որ շարունակի։ Ֆոնդի մասով չէ, ամեն ինչ աստված էր ու հավելումների կարիք չկար, ստեղության խոսանք մի քիչ հայ ֆիլմից ու հայ ֆիլմի հետագա պլաններից, ինչ ենք մենք պատրաստվում անել։ Իրականում խնդիրը շատ բարդ է դրված, որովհետև այն նախաձեռնությունը, ինչը որ Հայկը սկսեց ու ես միանգամից միացա, կարելի ասել առաջիններից էի, որ միացա ու նախաձեռնության այդ միասին մինչ այսօր փորձում ենք մեր պայքարը հասցնել ինչ-որ մի մակարդակի, իրականում ունի գեր խնդիրներ լուծելու, այսինքն հարցը կայանում է նրանում, որ ըստ էության այդ կառույցով, կառույցի գործելով շահագրգռված ենք, ոնց հասկանում եմ, միայն մենք կամ եթե կան էլի մարդիկ կամ ինչ-որ նախաձեռնություններ, մենք իրենցից տեղյակ չենք, այսինքն այդ ամբողջ բերը ստացվում է, որ ինչ-որ առաքելություն ենք մենք իրականացնում, այլ ոչ նախաձեռնություն, հնարավոր է բարձրացնում, բայց տենց է որակվում արդեն, որովհետև ոնց որ մենակ մենք ուզենանք, որ հայ ֆիլմը գործի, բայց իրականում այս ֆիլմը ոչ շատերն են ուզում, բայց ով է առաջարկում, ով է կռիվ տալի, ով է պայքարում ինչ-որ բան անել, սա ամբողջ խնդիրը, ու հայ ֆիլմը իրականում պետք է գործի, հայ ֆիլմը պարտավոր է գործել, ու ստեղ երկու կարծիք լինել չի կարող մի պարզ պատճառով, այն ֆիլմերը, ինչը որ մենք տեսել ենք, մեր ծնողներն են տեսել ու համարվել է հայկական կինո արժեք, ամբողջը ստեղծված են հայ ֆիլմը, ոչ այս կողմ, ոչ այն կողմ, ոչ այս ինչ production-ն է նկարել, ոչ այն ինչ production-ն է նկարել, ամբողջը նկարել է հայ ֆիլմը, ու հայ ֆիլմը պիտի լինի կինո էպիկենտրոնը, այսինքն մեր բրենդ, ազգային բրենդ, մենակ անունը չի, ոչ էլ մենակ այդ անցյալի արժևորումն է ստեղ, այլ այդ անցյալի արժևորման վրա հիմնվելով ըստ էության պիտի շարունակվի գործունեությունը, ու այնպես ինչպես որ գործում է Մոս ֆիլմը, ինչպես որ գործում է աշխարհի տարբեր, ասենք Ֆրանս ֆիլմը, նույն կերպ պիտի գործի հայ ֆիլմը, ու հայ ֆիլմը իրականում ունի դրա բարոյական իրավունքը, քանի որ այնտեղ կա պատմական անցյալ, այնտեղ կա պատմական պատեր, պատմական մտնոլորտ, պատմական օդ։ Շարունակեմ, Հայկ ջան, միտքը սկսվել է արդեն այսօրվանից, կարելի ասել մեկնարկում է արգելումներս ստորագրահավաք, խնդրեմ,
Ինչա գրված է ստեղ։ Դեմ եմ հայ ֆիլմի մասնավորեցմանը, պետականացնել հայ ֆիլմը, մշակութային ազգային արժեքը հայ ժողովրդի սեփականությունն է կամ հարստությունն է, ոնց ուզում եք ընկալեք։ Որն է ստորագրահավաքի նպատակը։ Ինչ ենք հասկանում ասելով հայ ֆիլմը հայ ժողովրդի սեփականությունն է։ Ես այս տեքստը հարգելի լրագրողներ ուզում եմ դարձնել պատմական, որովհետև ինչ որ ասում եմ, դա մենք այդ ասած մեր մտքին պետք է գնանք մաքսիմալ ինչը վերջ։ Ուզում եմ ասել բոլոր այն մարդկանց, ովքեր մեզ ուղղորդում են, ովքեր մեզ խորհուրդներ են տալիս, ովքեր մեզ դասեր են տալիս, որ մենք սխալ ճանապարհի վրա ենք, որ պետք չի տանել, որ ավելի լավ է դրսից գա, ասենք, չգիտեմ, մեքսիկացի ես հիմա, ես ինչ բան անի եւ այլն եւ այլն։ Այդ բոլոր մարդկանց ընդհանրապես, բոլորին ես կոչեմ անում, հայ ֆիլմը դա աղքատ ընտանիքի վերջին ոսկեղենը չի, որ դնես գրավ կամ վաճառես պարտքերից ազատվելու համար։ Հայ ֆիլմը եւ հայկական կինոն դա հայ ժողովրդի ընտանեկան հարստությունն է։ Սա խնդրում եմ շեշտել։ Ընտանեկան հարստությունն է դա։ Յուրաքանչյուր ընտանիք, եթե դիտում է հայկական ֆիլմ, դա համարում է իրենը։ Դա վերնիսաժի կուրս չի, հանես դնես վաճառքի, ասես էս եկամուտը ապահովեցինք, ջանտամը գյուղ, էս մի 10 տարին էլ եք քանդել, մնացած գաժերը քանդեք, կերեք։ Սա այլ էսպես, հայ ֆիլմը պետք է պետականացվի, պետական մակարդակով պահպանվի։ Երբ որ ասում ենք պահպանվի, մտածում ենք բանը, պետք է չգիտեն, Ջեյմս Քեմերոնը գա, այնտեղ նկարահանումներ անի, ոչ։ Ինչ է ներկայացնում մեր ծրագիրը։ Կինոկրթություն, կինոկրթություն բառը շատ եմ վախենում Հայաստանում ասելուց, բայց համարձակությունս ինձ ներում է ասելու։ Ինչ ենք հասկանում կինոկրթություն ասելով։ Ծրագրի մեջ կա այսպիսի մի հետաքրքիր կետ, հա՞։ Մտնում ես այնտեղ, պետք է սովորես, կապ չունի, դու նայում ես պատերին, կապ չունի, դու մտնում ես դահլիճ, կապ չունի, դու որտեղ ես, մտնում ես լվացվելու, պետք է սովորես ամեն ինչ։ Դրա համար պետք է նորարար գաղափարներ, դրա համար պետք է միավորել նկարիչներին, անիմատորներին, ստեղծագործողներին, որ նույնիսկ այն սենյակը, որով պահանջում է վերանորոգում, չդառնա հիվանդանոցային սենյակ, այդ հիվանդանոցային սենյակի տեղը ինքը դառնա մի այնպիսի նորարար տեղ, որ դու անգամ նայելով պատերին միայն կարող ես սովորել դրամատուրգիա, սցենարի վարպետություն ու թեկուզ ինչ-որ տեղ նաև տեխնիկական կարևոր բազվի, հա, ուսումնական ինչ-որ մեթոդիկա։ Սրա մասին է խոսքը։ Կինոկրթությունը դա այն չի, երբ որ մորուքով դասախոսը մտնում է լսարան շարֆով ու ասում է Վահրամ Փափազյանը բան արեց 1930 թվին Փարիզում կոնյակ խմեց, գնացեք կարդացեք, 5 հատոր դրել է։ Դա կինոկրթություն չի։ Էդի չգիտեմ ինչա, ես չէ, դա չեմ համարում կինոկրթություն։ Եթե առանձնացնենք, հա, կարևորագույն 3 օրինակ խնդիր, որ այսօր հենց հայ ֆիլմի առանձնացը, որոնք դուք առանձնացնեք։ Կարևոր խնդիր, պետականացման խնդիր, պետականացման խնդիր։ Ես ու մենք, մեր գաղափարախոսությունը, ցանկացած գիտակից մարդ կարծում եմ, հայ ֆիլմի ու մատենադարանի միջև որևէ տարբերություն չկա։ Թող ինձ ինչ որ մեկն ասի դրանց միջև տարբերություն կա։ Դեռ ինչ որտեղ մատենադարանի գրքերը ոչ մեկ չի կարդում, բացի ուսանողներից ու գիտնականներից, իսկ հայկական ֆիլմերը գոնե բոլորը դիտել են։